Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Քոչարյան, այսօր Պաշտպանություն եկեղեցու ակցիա է ունենում, նախ ձեր գնահատմամբ, ինչով էր պայմանավորված իշխանություն, եկեղեցի հարաբերությունների լարվածությունը, երբ որ մարդիկ հաստիպած են լինում նմանատիպ ակցիաներով իրենց աջակցությունը հայտնեն եկեղեցուն։ Կարծում պայմանավորված է նրանով, ինչպես որ շատ ուրիշ նաև ոլորտների, սկսած դատականից, հիմա աստորեն, նո հիմա չէ, նաև այսքան տարիներ տեսնում ենք, նաև եկեղեցին այն ոլորտները, որտեղ իրանք ամբողջությամբ, այսպես ասած, իշխանություն չունեն, ազդեցություն չունեն, իրանք փորձում են այդ ոլորտը քանդեն, այն ինչը կարող է իրենց կարծիքով իրանց համար ինչ որ խոչընդոտ հանդիսանա իրանց իշխանությանը, ովքեր կարող են ինչ որ հակառակ խոսք ասեն, իրենց հակառակվեն, այդ ամեն ինչին իրենք փորձում են, այդ ամեն ինչ փորձում են քանդել իրենց համար միգուցե ավելի նպաստավոր իշխանաբեդ այսպես մարդկանց հետ բերում ունենալ։ Ասում նույնը եկեղեցին է, որին կարծում իրանք տեսնում են որպես մի կառույց, այսպես ասած, որը կարա իրանց հակառակվի, որը կարա խոսք ասի, ինչպես տեսանք նաև վերջերս ուղերձներում Արցախի հետ կապված մոտեցումը եկեղեցու, որը կտրականապես տարբերվում է իշխանության մոտեցումներին, եւ այս առումով միգուցե իրանք վտանգ են տեսնում ու ուզում են թուլացնել եկեղեցին ու այսպես, իսկնեն ինչ տեսնում ենք։ Պարոն Քոչարյան, իշխանությունը նաեւ ասում է, որ եկեղեցին իր հոգեվոր առաջնորդողի դերը կորցրել է այն պահից, երբ քաղաքականացվել է ու սկսել քաղաքական հայտարարություններ անել։ Այս առումով մենք խնդիր ունենք։ Դուք ինչ եք մտածում, արդյոք եկեղեցին այդ իրավունքը ունի իր տեսակետը հայտնելու, ընդհանուր մինչև վարչապետի հրաժարական պահանջելու։ Կարծում շատ ամիշտ, այսօր մենք տեսնում ենք շատ ոլորտներում, որտեղ միած ցենց բոբո են ծրել քաղաքականության հանդեպ։ Այ նույնը արվեստի գործիչների դեպքում, սպորտսմենների տարբեր ոլորտներ, նույնը այ եկեղեցու, որ այ հանկարծ քաղաքականությամբ չզբաղվել, դա վատ է ու դա ինչ որ տեղ նկարողացել են նաև մարդկանց մեջ մտցնել, որ այ իրենք չպիտի քաղաքականությունից խոսեն։ Նա եկեք հասկանանք, ինչ է քաղաքականությունը։ Եթե մենք խոսում ենք մեր երկրի ապագայից, եթե մենք խոսում ենք Արցախից, եթե մենք խոսում ենք պատմական իրավունքներից, արդյոք դա քաղաքականություն է, այլ որովհետև այս ամեն ինչի մասին է, չէ՞ վերջերս եկեղեցին խոսում, ու եթե այս ամեն ինչի մեջ խոչընդոտ է հանդիսանում այս իշխանությունը, այսինքն ինչ անել, չխոսել դրանից, կարծում եմ չխոսելն է ավելի սխալ այս դեպքում, քան խոսելը, իսկ այդ քաղաքականություն ասելով փորձել մարդկանց լռեցնելը արտահայտիչ չեմ համարում ու այստեղ մենք ունենք շատ բանիմաց խոհեմ սրբազաններ, ովքեր այս մսով իստվում է ճիշտ նաև բանաձևը տվել են այս ամեն ինչի բացատրությունը տվել են։ Պարոն Քոչարյան, երեք կարծիք է, ասել էիք, որ չեք համակերպվում, Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի եւ մկաղապատման, ինչ եք անում այդ ուղղությամբ, որպեսզի օրինակ արցախցիները մայր Արցախում ապրելու իրավունք ստանան կին։ Նախ այստեղ եթե մենք ուզում ենք դրան հասնենք, իսկ մենք ուզում ենք դրան հասնենք, մենք ասելով ես նկատի ունեմ ընդդիմությունը շատ այլ լայն շրջանակներ, իշխանության մասով անկեղծ չգիտեմ, որ արցախայերը իրավունք ունենան կարողանան վերադառնալ իրենց երկիր։ Ինչքան որ ես եմ հասկանում, այս այն հարցերից է, որը նաև ուզում են եւ Ռուսաստանի Դաշնությունը, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, եւ եվրոպական երկրները, այսինքն այս այն հարցն է, որտեղ կարծես թե բոլորը միակարծիք են, որ մարդիկ պետք է իրավունք ունենան վերադառնալ իրենց բնորանը, իրենց հայրենիքը։ Այստեղ ինչ ենք մենք անում, մենք փորձում ենք նաև շատ հանդիպումներ, որը չի լուսաբանվում, բայց փորձում ենք ինչ-որ լուծումներ գտնել, նաև մեզ են հարցնում տարբեր, նաև իմ ասած երկրների տարբեր ներկայացուցիչներ, թե ինչ լուծումներ է հնարավոր գտնել, որ դեպքում մարդիկ կվերադառնան, ինչ տիպի երաշխիքներ են պետք, ինչ իրավունքներ են պետք։ Այստեղ հիմա քննարկումներ է գնում նաև այս առումով, այսինքն հիմնական նաև դա ենք անում։ Եվ իմ առաջարկն է եղել նաև ֆրանսիացի խորհրդարանականներին, որ Միգուցե հանդիպեն նաև Արցախի իշխանությունների հետ ավելի լավ հասկանալու համար, թե որ դեպքում մարդիկ կվերադառնան, որտեղ այդ ամեն ինչին ամեն դեպքում ավելի լավ նրանք են տիրապետում, ամեն ինչ շատ կապը արցախցիների հետ նրանք են պահում, եւ ասեմ արձագանքը դրական է եղել իմ այսպես կոչին Ֆրանսիայի մեր գործընկերների կողմից եւ նրանք էլ եղան մարդիկ, ովքեր ողջունեցին այն փաստը, որ մենք չենք հրաժարվել այդ մտքից։ Ձեր ընտանիքը ինչ որ փուլում պատրաստ է վերադառնալ Արցախ։ Մեր տեսեք 97 թվականից ես իմ կյանքի ավելի մեծ մասը այստեղ եմ ապրել, 12 տարեկան չկայի որ այստեղ եմ եղել, իմ կյանքը հասուն գիտակից կյանքը Երևանում ասել, այստեղ եմ ես կայացել, վերադառնալ Արցախ իմ համար միշտ ես համարում եմ իմ ծննդավայր, իմ հայրենիք, որտեղ մենք տուն ունենք, որտեղ ես մեծացել եմ, բայց իմ կյանքը այստեղ է հիմնված, այսինքն ինչ ասեմ, շատ հիպոթետիկ ինչ որ պահի կարելի ասել միգուցե, բայց դա խոսքը գնում առաջին հերթին այն ինչ ասում ենք այն մարդկանց մասին, ովքեր այնտեղ են ապրել, ովքեր այնտեղից բռնի տեղահանվել են, ովքեր էթնիկ զտվել են այնտեղ, եւ ձեր հարցը մի քիչ հասկանալի չէր իմ համար ճիշտ ասած։ Չէ՞ որ խոսում եք արցախցիների Արցախ վերադառնալու մասին, դրա համար եմ հարցնում պատասխանեցի։ Շատ